Համացանցով ծանոթանալուց հետո Ինգան ու Մելսը որոշեցին ընտանիք կազմել։ Դեմ գնալով Ինգայի ծնողներին սիրահար զույգը փախչելու որոշում կայացրեց ու սկսեց ապրել Մելսի հայրական տանը։ Պետք է իրան գային ինձ ուզելու, ես պապային ասեցի, պապան ասեց, չէ, չես ամուսնանում, առողջական խնդիրներ ունեի այդ ժամանակ, ու պետք չէր, որ ամուսնանայի, պետքա չամուսնանայի, բայց դե պապային չլսելով ինձ փախցրեց ամուսինս։ Վարդահովիտի այս կիսախարխուլ տանը Ինգան ու Մելսը մեծացնում են իրենց 3 անչափահաս տղաներին եւ ամեն գիշեր մտածում են ինչպես լուծեն հաջորդ օրվա հացի խնդիրը։ Հիմա ներկա պահին միայն ամուսինս է աշխատում, ստանում 80,000 գումար, ու այդ 80,000-ը ես չեմ կարող ոչ երեխեքիս հասցնեմ, ոչ ծնունդը, ոչ էլ մնացած այլ ծախսերը։ Այսօր երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում Ինգան ու Մելսը կպատմեն պատահական ծանոթության, դիտավորյալ փախուստի և սպասված խնդիրների անսպասելի զարգացման մասին։ Միկը Թալսեր, կիսաբաց լուսամուտներից ներս։ Դուք միակ աշխատողն եք այսօր տան։ Այո։ Ինչով եք զբաղված։ Խոսք եղավ տեսանյութում, բայց ուզում եմ մանրամասն լսել։ Հեկում եմ աշխատում։ Որպես որպես օպերատոր։ Եվ 80,000 դրամ, հա, եթե չեմ սխալվում ասեցիք։ Այլ եկամուտ չկա ձեր տանը բացի դրանից։ Չէ, բացի դրանից այլ եկամուտ չունենք։ Իսկ հնարավոր է այլ տեսակ աշխատանք ունենալ այնտեղ։ Այն տարածաշրջանում, որտեղ դուք ապրում եք։ Դա սեզոնին, ասենք, աշխատանքներ եթե լինում է, աշխատում եմ, ասենք, բանվորություն։ Ահա։ Իսկ որևէ նպաստ ստանում եք։ Չէ, նպաստ չէ։ Փորձել եք դիմել։ Դիմել ենք աշխատանքի։ Այո, փորձել ենք, բայց մենք ժամանակին ունեինք մեքենա, ամուսնուս անունն է մեքենան, հարկերը չիմանալով մուծելով իրանունից չեն կարող անենք, նպաստնել չեն կարող։ Այնպես միշտ բալերը չի հերիքել, ուղղակի 80,000 դրամը իրոք շատ քիչ է ու շատ ափսոս, պարոն Մելսը, տեսեք, 30 տարեկանում ամուսնացել է 18 տարեկան գեղեցիկ, այս բարձրահասակ աղջկա հետ, չէ, ինչ է իրան պետք երջանկության համար, լավ աշխատանք, աշխատավարձ, բայց ցավոք իրոք 80,000 դրամը ես համաձայն եմ շատ քիչ է։ Մեր նկարահանող խումբը եղավ նաև այս զույգի տանը Վայոց ձորի Վարդահովիտ գյուղում գտնվող, եկեք տեսնենք ինչպիսին են պայմաններն այնտեղ։ Սենյակը մս այսինքն 2-ած սենյակա եղե փոքր, շատ փոքր էր, չկարացինք չարմարվանք, դե մեծ ընտանիք ենք, ստիպված պատը հանել ենք, այսինքն ցարքել ենք մեծ սենյակ, ընդդեմ ես ամուսինս փոքր երեխաս ենք քնում, ստեմ մեծ տղասա քնում, ստել փոքր տղասա քնում։ Այս մեբելը ընդհանուր իմ օժիտին են բերել 10 տարի առաջ։ Այս աթոր սեղանը կիսուրս սա տվե, այս պատերը թեթևակի մենք ենք սպիտակացրել որոշ չափով, եթե կարելի ասել սպիտակա էլի, հոսանքը նորմալ վիճակի չեն կարում վաբշե կարգավորենք, այնքան որ երկու հատ լամշկա էտա, մեկ էլ այս շտեպցելնա, ստեղ որ մենք բարձացել ենք, այս պատերը այտենց պատայել է, փլվածայել է, վաբշե չի էլ, այս էլ ներսի տախտակներնա հանել ենք ստեղ, որ մի որոշ չափով երեխեքին ապահովը լինի, չընգնեն այս ու այն կողմը, բայց դեսի ընդհանուր պետքա փակվի, որ նաև ունենան բաղնիկ զուգարան։ Ուրեմն ես էլ իմ կուխնյանա, ես մեր պատուհաններն այս սենց փակել ենք ցելաֆոնով դրսից, ես էլ կախել եմ, որ թեթևակի տակ լինի, այս ամաններից համար ենք դրել, որ բարձր լինի գետնից, այս լվացքիս մեքենան է, բայց չեմ օգտագործում, որովհետև փչացել է, շուտ է փչացել, 6-7 ամիս կլինի մոտավորապես, որ փչացել է, ձեռով եմ լվանում, սառնարանն է, բայց չի աշխատում, էլի փչացել է, այսինքն սնունդ բան եմ դնում փակա դրա համար, էսի հացի փեչա, էսի կիսուր մայրիկը սա տվե, որ օգտագործեմ երեխեքին հաց թխեմ։ Ճիշտ տեսա, երեխայի փոքր երեխայի մահճակալը խոհանոցում էր դրված ձեր մոտ, այնտեղ է քնում է հենց։ Չէ, ինքը այնտեղ կոյկայի մեջ չի քնում, ինքը մահճակալի մեջ չի քնում։ Բա որտեղ է քնում։ Իմ կողքն է քնում։ Դուք ձեր ամուսնու կողքին չեք քնում։ Այո։ Երեխան ձեզ հետ է քնում։ Այո, երեխան էլ։ Քանի տարեկան է երեխան։ 2։ Դե իրականում երևի թե ավելորդ ասել, բայց ավելորդ չհամարելով ասեմ, որ դա հակացուցված է բոլոր տեսակի կանոնների։ Ես գիտեմ, որ դա շատ մեծ սխալ է, որ այդ տարիքի երեխան։ Ես պատկերացնեմ, որ դուք կիմանաք։ Այո, ես գիտեմ, ամեն հարցում հիգենիայի թե մնացած հարցերում, բայց դե եթե տեղ չունեմ դնելու, որտեղ դնեմ երեխայիս։ Այդ կրավատը, որը դրած էր խոհանոցում, հնարավոր չի դրա վրա քնի երեխան։
Երևի երկու տարեկան ա մեծ ա, արդեն մեջից դուրս ա գալիս։ Գիշերը արթնանում ա ջուր ա ուզում կամ ասում։ Փոքր ա թե մեծ ա, հիմա ինչի հարմար չի։ Փոքր ա, երկու տարեկան երեխան ոնց կարա ինձ հեռու քնի։ Չէ, մենք ի նկատում ենք մահճակալը հարմար չի երեխային, թե ինքնա։ Ընդհանրապես ուզում են հասկանալ, այդ մահճակալը հնարավոր չի տեղափոխել այն սենյակ, որտեղ որ դուք գիշերում եք, երեխան քնի իր մահճակալի մոտ, մեջ էլի ձեզ մոտ։ Մահճակալի մի կողքը ջարդված է, չեն կարա մենք իրամ, ասենք երեխա դնեմ, էլի քնի։ Իսկ հնարավոր չի, դա փայտից ա չէ լինում։ Հա, փայտից։ Նորոգ էլ հնարավոր չի։ Ինքը ներքևի դարակն ա կոտրված, եթե վերանորոգվի էլ, օբշի պետք ա նորից վերանորոգվի, հնարավոր։ Դա մեր դուք չեք կարողանում նման բաներ աշխատանքներ անել։ Չէ, դες չէ։ Մերս կներեք, տեսեք դուք ասեցիք աշխատում են 80,000 դրամ աշխատավարձ, ուզում եմ հասկանամ այդ աշխատավարձ, որ դուք ստանում եք, ամբողջ աշխատանքային օրը ծանրաբեռնված է լինում այդ աշխատանքով, այսինքն առավոտ 9-ին գնում եք, 6-ին գալիս եք ամենուր։ Չէ, սիբանը, սմենային աշխատանք է։ Ահա, այսինքն ինչքան կարող եք ասել, շաբաթական քանի օր եք աշխատում։ Շաբաթական չէ, 3 օր գործեմ, 6 օր տունը։ Այսինքն դուք ունեք բավականին ժամանակ եւ զբաղվելու տնային գործերով եւ նաեւ այլ աշխատանքներ, եթե կան, չգիտեմ, շինարարական աշխատանքներ կամ միգուցե գյուղատնտեսություն, անասնապահություն, որովհետեւ տեսեք, նաեւ փորձագետները նշեցին, որ մահճակալ է, չէ, որը կարող է օրինակ ցանկացած անձ անգամ չլինի հմուտ մասնակետ, բայց կարողանա այն որոշակի չափով այնպես հարմարեցնի վերանորոգի, որ այդ խնդիրները վերանա։ Պարոն Դավթյան, ես մի բան եմ ասեմ, գիտեք, այս մեր օրում իմ համար շատ ակտուալ հարց կա մի հատ։ Մարդիկ ժամերով կարող են այսպես համացանցում, սոց ցանցում, ժամերով նայել ինչ որ անկապ բաներ, չէ՞։ Միևնույն ժամանակ կարելի է բացել տեսանք, ինչպես նորոգել անկողին, ինչպես մեղ խփել, ինչպես սա, այսինքն մեր այս դարում տեղեկատվություն, ուսում ստանալ, ես գիտեմ մարդ նույնիսկ համացանցով սովորել է ինչ որ արհեստ, հիմա փող է աշխատում, այսինքն մենք պետք է այդ առումով ակտիվ լինենք, եթե չեն կարող վճարել ինչ խոսք, չեք կարող կահույքագործի, արդեն դուք իստում է կարող եք սովորել ինչպես երկու փայտ կպցնել իրար, որ մահճակալը այսպես մնա իր տեղում։ Ինձ մի քիչ անհանգստացրեց մի տեսանյութ, որը մենք պատրաստել էինք այսօրվա թողարկման համար, դա ձեր երեխաներից երկուսի խոսքներ։ 10 տարեկան Մարկը եւ 8 տարեկան Արմենն են մեր եթերում։ Դասը մի քիչ վատ է, ուսնում չունենք, բանիկ զուգարան չունենք, ոտս են վնաս է, տապորով։ Դե խփեցի ցախին, ցախի ծերը եկավ կպա ոտիս ծակելավ։ Այդտենց եկա կապի, հելա առատուն տեսա, մանը մնաց է մեջը։ Պապաս մի քան օր առաջ չելերցած բաներ արե, փլավեր արե, բերելեր, այ դրանք են գտում, էլ ուրիշ բան չկա, մեկ է հասնա։ Իս պապաս գործի արե, մենք սոված ենք մնացե։ Տատիս էդ բան չուներ, գիշեր էր, քնած էր տատիս դրան։ Սոված ենք, ես ուզում եմ լավ սովորեմ, հետո լավ մարդ կդառնամ, գիտություն լավ կիմանամ։ Ես ուզում եմ ուտելիք լինի, որ գիշերը ուտեմ, նոր քնեմ, որ սոված չմնամ, ու չգնամ ոչ մեկից հաց ուզեմ, որ տատից եմ հաց ուզում, ու մենք որ տուն հաց չենք ունենում, տատից ամեն ինչ օգնում մեզ։ Ես ուզում եմ, որ մեր տունը սիրուն լինի, որ այնտեղից քամի չկա, ես մրսեմ գիշերները, որ ես ուզում եմ գնամ լողանամ, մենք լողանալու տեղ չունենք, բան մնաք թեշտում ենք, ջուր են տանակացնում, դրանը չենք լողանում։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ Պարկել եմ հիվանդանոց, ամուսինս վաճառել է կովն ու հորթը, հիվանդանոցի ծախսերն ա ոգաց այդ ընթացքում։ Ես մնացել եմ հիվանդանոցում մոտավորապես 8.5 ամսական հղի։ Կներեք, ի՞նչ ծախսերի մասին է խոսքը։ Հիվանդանոցի, Կիսայրան հատում, Կիսայրանը հատում են արե, վճարում եք, ձեզ ով ասեց, որ անվճար է։ Այսինքն ես եմ ասում, ինչքան եք վճարել։ Ամեն դեպքում եկեք չմեղադրեք։ Դատական գործանում եք, դուք անասունի փողը, պատկերացրեք մի անասունի ինչ կարժենա։ Տվել եք որպեսզի գումար վերցնեն։ Եթե ուզում են այդքան մանրանալ, եկեք մանրանանք։ Մենք ինչքան եք վճարել կնոջ կյանքը եւ երեխայի կյանքը փրկելու համար։ Չեմ հիշում, ոտենց կոնկրետ, բայց մի 150,000 տես ծախսիտակ ընկել եմ։ Տեսեք,
Պարոն Մուրադյան, քիչ առաջ 50000-ը մուծել է կասա, թե բժշկի գրպանն եք դրել։ Չէ, կասա քիչ եմ մուծել, ասենք։ Ինչքան է կասա մուծել։ Դա չեմ հիշում, 8 տարի առաջ։ Բայց չի կարող պատահի ոչ մի նոմա բժշկի գրպան դնելն էլա դա արդեն օրենքի խախտում։ Բայց կասան ես մուծել եմ, ասենք մեր մոտը Կիսարյանը առաջ երեխան որ ունեցել են կանվճարը, բայց Կիսարյան հատմանը ես կասան դա Կիսարյան հատումն էլ է անվճար։ Ճիշտ ասում է Կեսարյանով պետք է ազատվի, այսինքն ոչ թե դա է ասում։ Ոչ թե դա ձեր կանտուվերի մոցայինները, այսինքն մի հատ հասկանանք ժամանակահատված։ Ստամոքսի խնդիր ունի, հաճախակի ստամոքսի պրիստուպներ ա ունենում։ Իսկ ձեր մոտ ինչ է ինքա։ Իմ մոտ նևրոզ հիվանդությունը եւ կանացի։ Դրա վերաբերյալ գանք նևրոզին, Ինգա ջան, երևի իմ ամենասիրած թեմաներից է, որպեսզի դա չանվանենք հիվանդություն։ Տեսանութը, երբ որ նայեցինք երեխաներին, նրանք շատ ինֆորմացված էին ու բավականին զգացում են մեծ ապագաներ կարող այդպիսի երեխաներին սպասի, որովհետև նրանք բավականին կիրթ ձևով կարդում էին, պրոբլեմներից էին ներկայացնում։ Եթե իհարկե երեխաներին սոցիալական խնդիրները չխանգարեն դպրոց գնալ, ես այդ ինֆորմացիան ունեմ, որ նրանք հաճախ բացակայում էին նաև դասից, օրինակ ինչպես դպրոցի տնորենը մեզ ներկայացրեց, չունենալով հագուստ, չունենալով կոշիկ, ստիպված են լինում բացակայել դասից։ Տեսեք, ես ուզում եմ առաջին հերթին, որպեսզի դուք այստեղ այ ձեր շուրջ բանավեճը, որը տեղի ունեցավ, հասկանաք, որ ոչ միայն ձեր շուրջ էր, այլ ձեր համար էր։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք, ցտեսություն։